Ֆրանսիացի պատգամավորների հետ հանդիպանը նախագահ Սահակյանը քննարկել է Ֆրանսիա-Արցախ հարաբերություններին վերաբերող հարցեր։ Երկրի ղեկավարը բարձր է գնահատել Ֆրանսիա-Ղարաբաղ բարեկամության շրջանակի գործունեությունը և նշել, որ այն մեծապես նպաստում է երկկողմ կապերի խորացմանն ու ընդլայնմանը։ Այս համոզմանն են նաև ֆրանսիացի խորհրդարանականները։ Je suis député de la République française et je fais partie du cercle d'amitié. Ես հանդիսանում եմ Ֆրանսիա-Ղարաբաղ բարեկամության շրջանակի անդամ, եկել եմ ծանոթանալու Արցախի իշխանությունների հետ, որ կարողանանք ամրապնդել մեր հարաբերությունները Ֆրանս-Հայկական ընկերությունը։ Ֆրանսիայի ազգային ժողովում մարդու իրավունքների հանձնաժողովի անդամ Էրվան Բինեն առաջին անգամ է Արցախում։ Եկել է ոչ թե ծանոթանալու, այլ լսածը տեսնելու համար։ Ասում է հայկական սփյուռքի շնորհիվ Ֆրանսիայում Արցախի մասին բավականին տեղեկացված են։ Ինքն էլ այստեղ է հստակեցնելու իր անելիքները, թե ինչով կարող է օգտակար լինել երկու երկրների բարեկամությանը։ Je connais le Karabakh parce qu'en France Լավ տեղեկացված եմ Արցախի մասին եւ գրեթե բոլոր ուղություններով մշակույթից մինչեւ քաղաքականություն։ Ուզում եմ խոստովանել, որ այնուամենայնիվ չէի պատկերացնում, որ այդ ամենը այս մակարդակի կարող է լինել։ Շատ մարդկանց հետ ծանոթացա եւ որքան էլ զարմանալի է ինձ համար, այստեղ շատերն են խոսում ֆրանսերեն եւ սովորում մեր լեզուն։ Դա մեզ համար հաճելի է։ Երկու երկրների բարեկամության արդյունքները շուտով տեսանելի են լինելու Հադրութում։ Քաղաքը համագործակցության հուշագիր ունի ֆրանսիական Վիենի, վերջինս էլ Գորից քաղաքի հետ։ Ֆրանսիական խորհրդարանի Վիենցի պատգամավորն առաջարկում է, որ Գորիսում իրականացվող ծրագրերից Հադրութն անմասն չմնա, վստահ է ամեն ինչ ստացվելու է։ D'une ville qui s'appelle Vienne. Մենք շատ ծրագրեր ենք իրականացնում Գորիսում եւ ուզում են, որ դրանք տեղափոխվեն նաեւ Հադրութ։ Ի դեպ, այդ ծրագրերին Ֆրանսիայում գործող բազմաթիվ հայկական կազմակերպություններ են աջակցում, Հադրութում եւս աշխատելու ենք նույնպիսի ջանքերով։ 2014-ին Վիեն Հադրութ բարեկամության հռչակագիրը ստորագրած Ժակ Ռեմիլյան խորհրդարանի ղեկավարի հետ հանդիպանն անկեղծացել է։ Ամեն անգամ Ղարաբաղ այցելելով նկատում է տարբեր բնագավառներում կատարվող բարեփոխումները։ Արցախը ժողովրդավարության տուն է հիշեցնում, որտեղ տեղի են ունենում օրենքի տարին համապատասխան ընտրություններ, նկատել է Վիենի նախկին քաղաքապետը։ Աշոտ Ղուլյանի խոսքով ֆրանսիացի բարեկամների անկեղծ մտահոգությունն ու աջակցելու պատրաստակամությունը Արցախում զգացել են նաև ապրիլյան ռազմագործողությունների առաջին ժամերից։ Պատգամավոր Բինեն տեղյակ է, որ արցախցիներն ադրբեջանական վայնասունի պատճառով խնդիրների առաջ են կանգնում եվրոպական երկրներ մեկնելիս։ Կարծում է, որ այս ուղղությամբ անելիք ունեն հատկապես քաղաքական գործիչները։ L'Azerbaïdjan agit en France y compris en faisant des pressions. Մենք իսկապես զգում ենք, թե ինչ է կատարվում իրականում, ուզում եմ նշել, գտնվելով Արցախում, ես գտնվում եմ ժողովրդավարական երկրում, այնինչ չենք կարող ասել Ադրբեջանի մասին։ Պիտի ասեմ նաև, որ Ադրբեջանի կողմից ճնշում կա ֆրանսիացիների վրա, հատկապես քաղաքական գործիչների։ Ադրբեջանցիները շարունակում են իրենց բացասական ազդեցությունը թողնել ու խանգարել այս կամ այն ծրագրին։ Էրվան Բինեն չի բացառում, որ առաջիկայում ինքն էլ հայտնվելու է Ադրբեջանի հայտնի սև ցուցակում, այն ընդունում է քմծիծաղով ու ավելացնում, դա մեծ պատիվ կլինի իր համար։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Մերուժան Մարտիրոսյան, օր